լույս Production-ը ներկայացնում է։ Բարև ողջույն սիրելի ընկերներ, ես շատ ուրախ եմ ձեզ ողջունել մեր ալիքի շրջանակներում, ինչպես գիտեք ես Արին եմ եւ դուք հենց հիմա դիտում եք Կենդանի հաղորդաշարը։ Հաղորդման ընթացքում, ինչպես գիտեք, մենք անդրադառնում ենք բոլոր այն կենդանատեսակներին, որոնք այս կամ այն կերպ որևէ կերպ առնչվում են մարդկանց հետ, ուզում են ապրել մարդկանց հետ կամ ապրում են մարդկանց հետ, մի խոսքով կապված են որևէ կերպ մարդկանց հետ։ Մինչև այսօրվա պատմության անդրադառնալը, ուզում եմ ձեզ առաջարկել, որ հենց հիմա գրանցվեք մեր ալիքին, միանաք մեզ, սեղմեք զանգակը, որպեսզի որևէ նորություն բաց չթողնեք, եթե այդ ամենը արդեն արեցիք, գնացինք։ Եվ այսօր սիրելի ընկերներ, ամենայն երջանկությամբ ասում եմ, որ մեր հերոսը հաղորդման հասկի ցեղատեսակի Ռալֆ Շունիկն է։ Ռալֆը շատ ակտիվ է, ինչպես հասկանում եք, մեզնից շատ ժամանակ է պահանջվել, որ ինքը սենց մի 5 վայրկյան կանգնի ուղիղ խաղաղ հանդարտ, դրա համար ես արագ խոսեմ։ Ինչպես գիտեք, Հայաստանում շատ է սկսել տարածվել այդ ցեղատեսակը, մարդիկ շատ են սկսել հասկիներին վերցնել, պահել, բերել Հայաստան, բայց այստեղ շատ խնդիրներ կա, որոնց մասին անպայման ուզում եմ խոսել։ Հասկիները, ինչպես գիտեք, սիբիրյան շներ են, իրենք ցուրտ են շատ սիրում, իսկ Հայաստանը մեղմ ասած ցուրտ չի, ինչպես գիտեք, հատկապես ամռանը, այստեղ անգամ մենք ենք շատ շոքում, ուր մնաց այս կենդանիները, որոնց մորթին նախատեսված է ձմռանը Սիբիրում սիբիրյան ցրտին դիմակայելու համար։ Գաղտնիք չեմ բացահայտի, եթե ասեմ, որ ի սկզբանե իրենք նախատեսված են եղել քաշելու մարդկանց օգնելու համար, քաշող շներ են, այսինքն իրենք շատ արագ ու շատ հեշտ իրենց ոհմակով կարողանում էին սնունդ, դեղամիջոց մարդկանց տեղափոխել ակետից բեկետ, մի խոսքով օգնում էին ինչպես կարող էին։ Հիմա արդեն բնականաբար դրա կարիքը չկա, տեխնիկան եկել է այս հարցը լուծելու, այս հարցում մեզ օգնելու, բայց ձյունածածկ տարածքներում անգամ հիմա առաջարկվում է նման ժամանց, որպեսզի մարդիկ նստեն սահնակների վրա, շնչակտուրեն, որտեղ շատ է վազացրել։ Մի խոսքով մարդիկ նստեն սահնակների վրա եւ հասկիներով ու լայկաներով ոհմակը իրենց տեղափոխի ակետից բեկետ։ Մինչև խնդիրն ուսումնասիրել ինձ թվում էր, որ շներին օգտագործում են, որ չի կարելի այդպիսի բաներ անել, բայց հետո երբ տեսա, թե ինչ ոգևորված են նրանք, ինչքան շատ են ուզում իրենք իրականում մասնակցել այդ տոնախմբությանը, հասկացա, որ իրականում իրենք խաղում են, դա խաղ է իրենց համար, որովհետև պետք է ապահովել ակտիվություն։ Այդ մասին հենց հիմա։ Ինչպես տեսնում եք, հասկիները շատ էմոցիոնալ շներ են, իրենք սիրում են ամեն ինչ ուսումնասիրել եւ դրսում, հատկապես օտար տարածքներում, կարող են էյֆորիկ վիճակում հայտնվել եւ ոչ միայն չընթարկվել սեփական տիրոջը, այլև առհասարակ չլսել նրա ձայնը։ Այս պատճառով կորած հասկիների մասին հայտարարությունները ցավոք շատ են, այնպես որ սրան պետք է շատ մեծ ուշադրություն դարձնել եւ հատկապես քիչ ծանոթ վայրերում ոչ մի դեպքում պարանը ձեռքից բաց չթողնել, որ ձեր մեծ չափսերով, բայց փոքրիկի պահվածքով ընկերը ձեր հետ միասին ապահով վերադառնա տուն։ Եթե դուք որոշել եք հասկի պահեք, ապա մեծագույն պատասխանատվությամբ պիտի մոտենաք սրան, որովհետև օրվա մեջ մինիմում 4 ժամ պիտի այս շան հետ զբոսնել։ Իսկ որ ասում զբոսնել, նկատի չունեմ ծերունական զբոսանք, նկատի ունեմ զբոսնել, վազել, խաղալ, այսինքն սուպեր ակտիվություն ապահովելու, միայն այդ դեպքում հնարավոր կլինի պահպանել ձեր տան կահույքը եւ ձեր տան լարերը եւ ձեր տապճկաները եւ մի խոսքով, որպեսզի նրա համար տունը լինի իրականում հանգստի վայր, իսկ դուրսը լինի ժամանցի վայր։ Եթե կարող եք ապահովել, ապա այո, դուք երևի թե կարող եք հասկի պահել։ Իսկ եթե պիտի առավոտյան գնաք աշխատանքի, երեկոյան ուշ վերադառնաք ու այնքան հոգնած լինեք, որ չկարողանաք վազվզել ու խաղալ, ապա ցավոք այս շունը ձեզ համար չի, ավելի լավ է ընտրել որևէ այլ շուն, որը կլինի ձեզ հետ երջանիկ եւ որը չի դառնա ձեզ համար հոգս։ Հիմա արդեն այս կենդանիների ակտիվությունն ապահովելու համար շատ միջոցներ են հնարվել։ Օրինակ կանիկրոսը կամ կարտինգը, կամ էլի շատ միջոցներ։ Սրանք հիմնականում միջոցներ են կենդանու եւ կենդանու տիրոջ ակտիվությունն ապահովելու համար։ Մեկը օրինակ հետեւյալ մի բան է։ Շլեյկայով, որը հիմա տեսնում եք, կապում են շանը, ճիշտ շլեյկայով, ճիշտ ընտրված։ Տիրոջ գոտուց շունը ստացվում է, որ տիրոջը վազացնում է, հա քաշում է, համ ինքն է իր հիմնական գործառույթը իրականացնում, համ տերն է նաև սպորտային կարգավիճակում լինում։ Նույնը կա հեծանիվի հետ կապված 4 ակնանի, ինչ որ հարմարանքի հետ կապված, մի խոսքով շատ են տարբերակները, որովհետեւ ձեր շունը առողջ ու ակտիվ լինի։ Եվս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, եթե դուք որոշել եք պահել հասկի ցեղատեսակի շուն, ապա դուք պիտի առավել քան պատրաստ լինեք, որ շունը սիրում է սոցիալականացվել, շունը սիրում է ակտիվություն, շունը սիրում է առողջ կյանք։ Եթե ոչ, ապա չարժի։
Հիմնականում այս շները ապրում են 12-ից 15 տարի, եթե իհարկե շատ լավ խնամ են իրենց, պահեն սննդակարգը, որը անհրաժեշտ է եւ իհարկե շատ ու շատ սիրեն։ Եթե ոչ, առողջ պայմաններում Ալյասկայում, օրինակ, որտեղ նրանք շատ ազատ են, ապրում են 20-ից 25 տարի, ինչը որ իհարկե շատ ավելի լավ է։ Ի վերջո այնտեղ իրենք կարողանում են իրենց հիմնական գործառույթը իրականացնել։ Շատերին կթվա, որ այս ցեղատեսակի շները բնակարանային պայմաններում կարող են իրենց վատ զգալ։ Ուրեմն այստեղ կարևոր բան կա, որ պետք է հիշել։ Եթե շունը ապրում է շատ ակտիվ կյանքով եւ իր համար բնակարանը դա հանգստանալու տեղ է միայն, ապա բնակարանում նա կարող է շատ լավ ապրել։ Իսկ եթե ոչ, ապա իհարկե սեփական տունը հարկավոր է, որտեղ կլինի ազատ տարածք, որտեղ ինքը կարող է վազվզել, խաղալ եւ իրեն շատ լավ զգալ։ Բայց եւս մի կարևոր բան, շանը մենակ թողնել ցանկալի չէ։ Մենք շատ ու շատ նման տարբերակներ գիտենք, որ խասկին թողնում են տանը մենակ, ինքը լացում է, հաչում է, գորգորում է ընթացքում, այսինքն մենակ լինել իրենք բացարձակ չեն սիրում, կամ պետք է ունենա ինքը ընկեր, երկրորդ շուն, ցանկալի է նույն չափի, ֆիզիկական չափի մասին է խոսքը, կամ պիտի իր հետ մարդ լինի, որը զբաղվում է, սիրում է, պաչիկներ է անում, վազվզում է, չէ՞։ Դու էլ չես սիրում, չէ՞ տանը մենակ մնալ։ Ջան։ Աչքերի գույնի մասին նաև խոսենք, ինչպես տեսնում եք, Ռալֆի աչքերի գույնը մեղմ ասած շատ գեղեցիկ է, երկնագույն է, եթե չեմ սխալվում, այդ տղա հերիքա ինձ գցեց։ Երկնագույն աչքեր են, իրականում հասկիները այն բացառիկ ցեղատեսակի շներն են, որոնց աչքերը կարող է լինել երկնագույն, կարող է լինել կապույտ, կարող են երկու աչքեր ունենալ տարբեր գույներ, կարող է անգամ մեկ աչքի մեջ լինել տարբեր գույն, այսինքն շագանակագույն եւ կապույտ, այնպես որ վայելեք։ Իրականում հասկիները հիմնականում բավական առողջ շներ են, միակ խնդիրը, որ հանդիպում է գենոֆոնդի հետ, կարող է կապ ունենալ, այսինքն մամայի եւ պապայի ընտանիքի հետ, եւ իրենք երբեմն ունենում են աչքերի մազանոթների հետ կապված խնդիրներ, այնպես որ եթե առաջանում են ինչ-որ տեսակի խնդիրներ, աչքերի փառակալում նկատում եք, որ վատ է տեսնում, այնքան լավ չի տեսնում, որքան որ միշտ, ապա անպայման դիմեք բժշկի, որպեսզի չբարդանա։ Այդ խնդիրը շատ հեշտ լուծվում է, եթե ժամանակին կարողանաք դիմել բժշկի։ Հասկիները համարվում են միջին չափի շներ, իրենց քաշը տատանվում է 16-ից 23 կիլոգրամ աղջիկների դեպքում, պլյուս 4 կիլոգրամ տղաների դեպքում։ Մի խոսքով այս հրաշքները կարող են ձեր կյանքը շատ ու շատ երջանիկ դարձնել, պայմանով, եթե դուք պատրաստ եք իրենց հետ զբաղվել։ Խոսեցինք բնակարանային պայմանների մասին, բայց չխոսեցինք այն մասին, թե ինչ անել, երբ դուք որոշել եք կենդանում պահել բակում, ձեր սեփական տան բակում։ Այստեղ խիստ կարևոր մի բան կա, որը պետք է հետևել։ Բնականաբար դուք տնակ եք այնտեղ կառուցելու, շատ կարևոր է տնակը լինի ստվերում, որովհետև հասկիները արևի տակ 1 ժամից ավել դիմանալ չեն կարող։ Եվ տանիքը տնակի պետք է չլինի տնակի նման, պիտի լինի ուղիղ, որովհետև հասկիները սիրում են հով ժամանակ թռնել այդ տնակի տանիքին եւ այնտեղ պարկել։ Նաեւ շատ կարևոր է, որպեսզի տնակի ծածկույթը լինի փափուկ։ Այստեղ կարևոր բան կա, իրենց արմունկները, եթե փափուկ բանի մեջ չեն, փափուկ բանի վրա չեն, այսինքն կարող են մազաթափություն առաջանալ, կարող է խնդիրներ առաջանալ եւ անգամ տանը, եթե դուք ընտրեք իր համար ամենահարմար տարածքը, այսինքն ամենազով տարածքը, որտեղ մետլախ է, հայերեն ասած, ապա այստեղ անպայման պետք է անել ամեն ինչ, որպեսզի շունը չպարկի այդ սառը տարածքում, իրականում այստեղ սառնության խնդիրը չէ։ Խնդիրն այն է, որ երբ շատ չոր է, իր համար հարմար չէ եւ նա արմունկների խնդիր է ունենում։ Մի խոսքով հասկացաք, հով, բայց փափուկ։ Օֆ աման։ Իրականում Հյուսիսային Ամերիկայում ապրողներն էին ինուիտները, որ առաջին անգամ 1852 թվականին հասկի սկսեցին անվանել հենց շներին, այս շներին։ Մինչ այդ այդպես էին անվանում էսկիմոսներին հեսկիս, այդպես էին անվանում եւ մի խոսքով 1852 թվականից հասկիներն ահա այսպիսին են։ Մոռացա ասել, Սիբիրում խորը հնում հասկիներին օգտագործում էին նաև երեխաներին տաքացնելու համար։ Ինչպես գիտենք, այնտեղ շատ ցուրտ էր, այն ժամանակ պայմանները շատ ավելի վատն էին, քան հիմա, իսկ հասկիները շատ տաքուկ են եւ նրանք պարզապես գրկում էին երեխաներին ու տաքացնում։ Մինչեւ հիմա էլ նման ասույթ կա։ Երբեմն ասում են, գիշերն այնքան ցուրտ է, կարծես թե 3 հատ շան կարիք կա, այսինքն այդտեղից է եկել ողջ պատմությունը։ Առհասարակ, երբ ձեր տանը կենդանի է հայտնվում, հատկապես կենդանի, որը կարիք ունի խնամքի, որը ունի հատուկ բնավորություն, որը ունի պահանջներ, շատ լավ է, եթե դուք ժամանակին դիմեք մասնագետին, որպեսզի եւ ձեզ համար լինի հարմարավետ ապրել այս հրաշքի հետ, եւ իր համար լինի հարմարավետ ապրել ձեզ հետ։ Այսինքն տարրական բաներ, որ կենդանին պիտի իմանա։
Ինչպես քիչ առաջ հասցրի ասել, հասկիները շատ են սիրում եւ մարդկանց, եւ այլ կենդանիների, եւ հատկապես երեխաներին։ Սա նշանակում է, որ իրենք կարող են շատ լավ դայակ լինել, իհարկե մի պայմանով, եթե ժամանակին դիմեք մասնագետների եւ դաստիարակեք շանը։ Ես վարժեցնել բառը չեմ սիրում, դրա համար միշտ ասում եմ դաստիարակել, որպեսզի կենդանին հարմար պայմաններում ապրի եւ ձեր հետ, եւ ձեզ հարմար լինի ապրել այս կենդանու հետ։ Իրենց ծագման մասին իհարկե շատ ու շատ տարբեր պատմություններ կան, բայց հիմնականը դեռ այն է, որ ինքը շան եւ գորշ գայլի խաչասերման արդյունքում է ստեղծվել։ Այս հրաշք շունիկները ամենատարբեր գույների են լինում։ Այսպիսի, ինչպես գիտեք, սա իդեպ շատ հազվադեպ հանդիպող գույն է, լինում են հիմնականում մոխրագույն, սև եւ սպիտակ։ Սպիտակները մի քիչ ավելի մեծ, դրանք արդեն լայկաներն են, նրանց մասին առանձին կխոսենք։ Ես sense ակտիվ շուն չեմ տեսել, ազնիվ խոսք։ Եթե դուք ֆիզիկական վարժանքին չեք կարողանում դիմակայել, ապա չարժի։ Հասկի դեպքում շատ կարևոր է նաև սնունդը, բնականաբար։ Չոր կեր ընտրել, թե ընտրել տանը պատրաստվող որևէ կերք ավելի բնական, շատ կարևոր է, որպեսզի դուք խորհրդակցեք մասնագետի հետ առաջին հերթին, որտեղ օրինակ, եթե չոր կեր, ապա դա պիտի լինի պրեմիում դասի կեր։ Իրենց սննդակարգում շատ կարևոր է 70-75%-ը միս ներառել, այսինքն այստեղ շատ մանրուքներ կան, որոնք անպայման ինձնից լավ ձեզ մասնագետները խորհուրդ կտան։ Մազաթափության հարցը եւս կարևոր հարց է, որը հաճախ առաջանում է։ Այո, ինչ ճիշտ է, մազաթափության խնդիրը այստեղ կա, բայց կենդանուն ճիշտ խնամելու դեպքում, հաճախ ցաներելու դեպքում, առողջ սննդակարգ ապահովելու դեպքում մինիմալի է հասցված մազաթափությունը եւ էլի շատ կարևոր բան, հասկիները այն միակ ցեղատեսակներն են, որոնց վրայից շան հոտ ընդհանրապես չի գալիս։ Շան հոտ նկատի ունեմ շան հոտ, ոչ թե վատ բան, այլ շունիկի հոտ, ընդհանրապես չի գալիս։ Այդքան սիրել եմ, հոտ չկա, ազնիվ խոսք։ Մազիկներ մի քիչ կան, հոտ չկա։ Անկախ չափից, անպայման հիշեք, որ հասկին պահապանց շունչ է։ Նա սիրում է խաղալ, սիրում է օտար մարդկանց, ձեր տարածքը, ձեր տունը պահպանելու համար չի նա, հակառակը։ Նա ձեր հետ հավասար խաղալու է, ուրախանալու է, պահելու է ձեր բալիկներին, լցնելու է ձեր կյանքը երջանկությամբ։ Մի խոսքով, սիրելի ընկերներ, շնորհակալ եմ, որ մեր հետ էիք այս մի քանի րոպեները, հուսամ, որ մեր խորհուրդները կարողացան օգտակար լինել ձեզ համար, ամենակարևորը ընտրեք այն շունիկին, որը ձեզ հետ կլինի առաջիկա 15-20 տարվա ընթացքում։ Հուսամ, որ օգնեցինք ձեզ։ Ակտիվ եղեք, անպայման գրեք մեկնաբանություններ եւ մենք խոստանում ենք անդրադառնալ այն բոլոր թեմաներին, որոնք ձեզ հուզում են։ Նաեւ միացրեք զանգակը, որպեսզի բաց չթողնեք որևէ հաղորդում։ Այսօրվա համար այսքանը, լավ եղեք, ցտեսություն, վերջում լավ էր, անպամցես բան չէր եղել։ Այդտեղ նստել ես համեստ, բախել չես բազբզում, վերջացրեցինք նստել ես։